Հակ ՀԺԿ Դաշինքը ընտրություններին մասնակցող 9 քաղաքական ուժերից միակն է, որ նախընտրական քարոշությունում առանցքային է հրճակել Արցախյան հիմնարցի կարգավորում։ Բարի երեկո։ Օրակարգից դուրս այսօր հյուրընկալել ենք ՀԱԿ ՀԺԿ համամասնական ցուցակը գլխավորող Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, միայն կոնգրես ՀԺԿ։ Այո։ Թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեզ, որ մեր հրավերը չմերժեցիք։ Որևէ լրագրողի համար պատիվ է, նախագաների հետ հարցազրույց վարելը եւ նախագաները նախկին չեն լինում եւ հարգելով արարողակարգը, նախագահ ինստիտուտը թույլ տվեք ձեզ դիմել պարոն նախագահով։ Շնորհակալություն։ Նախ ինչպես եք։ Նորմալ։ Պարոն նախագահ, տեսեք, դուք շարունակում եք պնդել, որ հակամարտությունների կարգավորման այլ ելք, քան բանակցություններն են, գոյություն չունեն։ Այլ ելքը պատերազմն է ըստ էության։ Որևէ քաղաքական ուժ, կարծես, չի հերքում փողզիչումային տարբերակով հարցը լուծել։ Եվ հիմա ձեր առաջարկած փողզիչումային տարբերակը, ճանապարհը ինչով է տարբերվում այլոց առաջարկած փողզիչումային տարբերակից, որ մեծ անդունդ է առաջացել ձեր եւ այլ քաղաքական ուժերի միջեւ։ Նախ ճշտենք, ես որևէ կարգավորման ծրագիր չեմ առաջարկել։ Ոչ էլ ինձ հակաճարողներն են առաջարկում որևէ ծրագիր։ Այդ ծրագիրը կա մեզնից անկախ։ Խնդիրը մեր եւ Ադրբեջանի միջեւ չէ։ Խնդիրը մեր եւ աշխարհակարգի միջև է։ Մենք եւ Հայաստանը եւ Ադրբեջանը միջազգային ամենահեղինակավոր իրավաքաղաքական կառույցների իրավահավասար անդամներ ենք, ՄԱԿ-ի եւ ԵՀԿ-ի։ Այս հակամարտության կարգավորման սկզբունքները որոշել ենք ոչ թե մենք կամ Ադրբեջանը կամ Ղարաբաղը, այլ այդ կառույցները։ Ղարաբաղյան կարգավորման գործընթացը վերացական մի հարթակ չէ, այլ կոնկրետ լիազորություններով օժտված մի ատյան, որին վստահված է տնորինել այս հարցը։ Դա ԵՀԿ-ի Միսկի խումբն է, որը ստացել է նաև ՄԱԿ-ի օրհնությունը Ղարաբաղի վերաբերյալ ՄԱԿ-ի բոլոր բանաձևերում։ Նշվում է, որ այդ իրավասությունը պատկանում է ԵՀԿ-ի Մինսկի խմբին։ Բոլոր այն առաջարկները, որ մինչ հիմա եղել են, դրանք եղել են ոչ թե մեր առաջարկները կամ Ադրբեջանի կամ Ղարաբաղի, դրանք եղել են միջազգային այդ կառույցների առաջարկները մեզ հակամարտող կողմերին։ Պարոն նախագահ, դուք հիմա հարցը կոնկրետ է դրված։ Այո։ Հարցը կոնկրետ է դրված։ Ոչ ես կարող եմ առաջարկել ինչ-որ ծրագիր, ոչ էլ իմ ընդդիմախոսները։ Հիմա դրված է մի կարգավորման պլան, այսպես կոչված Մադրիդյան սկզբունքների հիման վրա, որ արդեն 2007 թվականից սկսած մեր իշխանությունները եւ Ադրբեջանը հենց այդ պլանի շուրջ են բանակցում։ Եվ որն է խնդիրը։ Կբացատրեմ։ Այդ պլանի շուրջ են բանակցում։ Եվ դա ունի հիմնարար սկզբունքներ այդ պլանը։ Եղել է 6 պլան մինչև հիմա։ 97-ի փաթեթային, փուլային, 98-ի ընդհանուր պետության, հետո եղել է Քիվեստյան պլանը, որը դուրս է Մինսկի խմբի շրջանակից, դա եղել է զուտ ամերիկյան ծրագիր։ Հետո դրվել է արդեն Մադրիդյան պլանը։ Սրանք ըստ էության իրարից չեն տարբերվում։ Չեն տարբերվում, կան միայն մեթոդաբանական տարբերություններ, մի մասը եղել է փաթեթային, մի մասը եղել է փուլային։ Կարևոր, բայց շատ կարևոր։ Փաթեթայինները մերժվել են։ 97 թվականի փաթեթայինը մերժել են Ղարաբաղը։ 98 թվականի փաթեթայինը, որը ընդհանուր պետություն էր կոչվում, մերժել է Ադրբեջանը, Ղարաբաղն ու Հայաստանը ընդունել են, եւ ես այս պլանի մասին դեռ կխոսեմ։ Մադրիդյան սկզբունքները դեռևս ընթացքի մեջ են, վերջնական մերժում չեն ստացել, եւ Ադրբեջանը եւ Հայաստանը սկզբունքային համաձայնություն են հայտնել այս
պլանը ընդունել որպես բանակցությունների հիմք։ Այս պահին վերջին փաստաթուղթը Կազանյանը չէ։ Կազանյան փաստաթուղթ գոյություն չունի։ Դա Մինսկի խմբի, այդ Մինսկի խմբի բան ստեղծած այդ սկզբունքներն են, Մադրիդյան սկզբունքները, որը օրհնվել է ԱՄՆ-ի, Ռուսաստանի եւ Ֆրանսիայի մի քանի համատեղ հայտարարություններով։ Վերջ։ Սա է, ուրիշ սկզբունք չկա։ Հիմա այդ հետագա վեճերը գնում են ընդամենը առանձին հարցերի շուրջ։ Սկզբունքների վերաբերյալ այլևս որևէ մեկը վիճաբանություն չունի։ Իսկ սկզբունքները որոնք են։ Սկզբունքները հետևյալն են. տարածքների վերադարձ, ուժի չկիրառման հավաստիացում հակամարտող կողմերի կողմից և Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի սահմանում։ Պլյուս կան դետալներ խաղապահ ուժերի տեղադրում, դրանք արդեն անվտանգության համակարգի մանրամասներն են։ Սա է սկզբունքը։ Հիմա ո՞րն է խնդիրը, պարոն նախագահ։ Ո՞րն է խնդիրը։ Ո՞ր հակամարտությունը չի լուծում։ Ով ասել չի լուծվում։ Շատ լավ է, լուծվում է։ Ուղղակի բանակցությունները հենց նրա համար են, որ կողմերը փորձում են որքան հնարավոր է ավելի շահեկան դարձնել իրենց համար։ Եվ Հայաստանն է պայքարում դրա համար, և Ադրբեջանն է բնականաբար պայքարում։ Բայց սկզբում այդ տարաձայնությունները հսկայական էին, այսօր արդեն դրանց թիվը հասել է ընդամենը 1-2 հարցի։ Հայկական կողմը պատրաստ է փոխզիջումների, Ադրբեջանն է հրաժարվում։ Գիտեք ինչ, մի քիչ շեղվում ենք հարցի էությունից։ Եվ Ադրբեջանը, եթե պատրաստ չլիներ փոխզիջումների, ընդհանրապես նա չէր մասնակցի այս Մինսկի խմբի աշխատանքներին։ Երկու կողմն էլ համաձայն են փոխզիջումների, բայց ասում եմ, երկու կողմն էլ փորձում է կորզել, որքան հնարավոր է ավելի շահեկան պայմաններ իր համար։ Սա բնական ընթացք է, այդպես է եղել բոլոր պլանների ընթացքի մեջ, եւ այդ փուլայինի ժամանակ, եւ փաթեթայինի ժամանակ, եւ ընդհանուր։ Վերջ ի վերջո գալիս է մի պահ, կողմերը ասում են այո կամ ոչ։ Դեռ այդ պահը չի եկել։ Ես չեմ ընդունում, որ Ադրբեջանը մերժել է։ Ադրբեջանը պատրաստ է ճանաչել Արցախի անկախությունը։ Դա արդեն գիտեք ինչ, դրի ուրիշ հարց է։ Դա էլի Ադրբեջանից կախված չէ։ Դա որոշում է, բացատրեցի ես, դա որոշում է այդ միջազգային ատյանը։ Ադրբեջանը չի սահմանելու Ղարաբաղի կարգավիճակը։ Ղարաբաղի կարգավիճակը սահմանելու է Մինսկի խմբի համանախագահությունը։ 92 թվականից պարոն նախագահ զբաղվում է հարցով։ Համանախագահ երկրները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից 3-ն են։ Եվ արդեն քանի տարի է հարցը վերջնականապես հնարավոր չի լինում լուծել։ Ուրեմն խնդիրը որևէ մեկի մեջ է եւ ինչ որ բանի մեջ։ Ինչու՞ մինչ հիմա չեր լուծում, բացատրեմ։ Չեր լուծում, որովհետեւ միջազգային հանրությունը հաշտվել էր այն մտքի հետ, որ այո, կոնֆլիկտ կա, բայց զինադադարից հետո ստեյության սառեցված կոնֆլիկտ է, մանրամունր ժամանային ընթարումներ են տեղի ունենում եւ առաջնահերթություն չէ իրենց համար։ Դրա համար լուրջ ջանքեր չեն գործադրել այս խնդիրը լուծելու։ Դա ոչ թե կողմերի կամքից է կախված եղել, հիմնականում միջնորդների։ Հիմա նոր հանգամանքներ կան, որոնք ինձ լավատեսություն են ներշնչում այն առումով, որ անպայման այդ հարցը լուծվելու է առաջիկա ժամանակներում։ Ես չեմ կարող ասել օրեր, շաբաթներ, ամիսներ, բայց դա լուծվելու է։ Ձեր վերջին ելույթում հիշում եմ, որ ասում եք, որ Ռուսաստանում ըստեյության իրավիճակ է, այո, փոխվել եւ բանալին Ռուսաստանի ձեռքում է։ Ուզում եմ հասկանալ, ինչ է փոխվել։ Բացատրեմ, Ռուսաստանը այս արդեն 1.5 տարի, 2 տարի արդեն ներքաշված է մերձավոր արևելյան աշխարհակաղակականության մեջ ամենաակտիվ ձևով։ Եվ դա երկարատև process է, դա ժամանակավոր բան չէ։ Սիրիայի հարցերը պետք է լուծվեն, այն Սիրիայով չի ավարտվելու, կամ բազմաթիվ ուրիշ հարցեր, Իրաքի, Լիբանանի եւ այլն եւ այլն։ Քանի որ այդպես ներքաշվել է այս մեծ իրադարձության մեջ, նա չի կարող հանդուրժել, որ այդ ճակատի թիկունքում, իսկ թիկունքը Անդրկովկասն է, այսպիսի մի պայթյունավտանգ օջախ ունենա։
եւ Ռուսաստանի վերջին շրջանի ջանքերը, շատ ակտիվ ջանքերը ուղված Ղարաբաղի հարցի կարգավորմանը բացատրվում են հենց այս հանգամանքով։ Միջազգային հանրությունն էլ, այսինքն մյուս համանախագահ երկրներն էլ շատ ըմբռնումով են մտնում այս հարցի։ Նրանք չեն խանդում։ Կան մի քանի դիվանագետներ, որոնք զբաղվել են, արևմտյան դիվանագետներ, որոնք զբաղվել են Ղարաբաղի հարցով, նույնիսկ իրենց իշխանություններին դատապարտում են, օրինակ Բրայզան, հոդվածներ է գրում, հարցազրույցներ է տալիս, որտեղ մեղադրում է ԱՄՆ-ի իշխանություններին, որ իրենք փաստորեն Ղարաբաղի հարցը տվել են Ռուսաստանի որպես ինալուզիա։ Սա փաստ է, սա իրականություն է։ Երբ որ ես ասում եի հիմա Ղարաբաղի հարցի լուծման բանալին Ռուսաստանի ձեռքում է, դա ընդունված է արդեն բոլորի կողմից։ Եվ ասում եմ, արևմուտքը նույնիսկ շնորհակալ կլինի Ռուսաստանին, եթե այս հարցը լուծի, գոնե մի գլխացավանքից կազատվի։ Եվ այդպիսի շնորհակալություններ կան, մասնավորապես այս ապրիլյան պատերազմից հետո արևմուտքը բարձր գնահատեց այն բանը, որ զինադադարը կնքվեց Ռուսաստանի միջնորդության շնորհիվ, եթե դուք հետևում եք մամուլին։ Հիմա ասացի, որ Ռուսաստանի բացարձակապես ձեռք չի տալիս այս պայթյունավտանգ օջախի գոյությունը Անդրկովկասում, երբ ունի ավելի շատ ավելի լուրջ խնդիրներ մերձավոր արևելքում։ Հիմա արդեն դա ավելի ընդլայնվում, Թուրքիայի ֆակտորը կա, Իրանի ֆակտորը կա, նոր համաձայնություններ են ստեղծվում, նոր համաձայնությունները բերելու են նոր կոնֆլիկտների արևմուտքի հետ։ Սա շատ բարդ մի գործընթաց է սկսվում։ Եթե այսօր աշխարհում կա մի երտերություն, որ մեծապես շահագրգված այս հարցի շուտապույտ կարգավորման մեջ, դա Ռուսաստանն է։ Չեմ ասում մեր շահերից ելնելով, Ադրբեջանի շահերից, առաջին հերթին իր շահերից ելնելով։ Եվ մի հանգամանք էլ կա, սա պետք է լավ ֆիքսել։ Ռուսաստան այն երկիրն է, որը թույլ չի տա մի այնպիսի լուծում, որը այս երկրներից մեկին կթշնամասնի իր հետ։ Վերջնական կարգավիճակ իրավական ճանաչել Արցախի հետ տրամաբանության մեջ է, թե ոչ, պարոն նախագահ։ Վերջնականը թողնված է ապագա բանակցությունների մեջ, երկրորդ փուլում։ Այո, այո, այո։ Դեռ մենք խոսում ենք առաջին փուլի մասին։ Առաջին փուլը հրդեհը հանգցնելու փուլն է։ Հետո ինչ երաշխիք, պարոն նախագահ, որ կճանաչեն ապագա բանակցություններում, կճանաչեն ամբողջ հարցն է տեղը, պարոն նախագահ, որ ձեր ընդդիմադիրները մատնանշում են, ձեզ ասում են, ինչ երաշխիք ունեք, որ Ադրբեջանը կճանաչի վերջնական փուլում Արցախի անկախությունը։ Ձեզ ասում են, որ որևէ օրինակ չկա, երբ Ադրբեջանը չի հրաժարվել իր ստանձնած պարտավորությունից, նա միշտ հրաժարվել է իր ստանձնած պարտավորությունից։ Ես համաձայն չեմ բացարձակապես այդ հայտությունների հետ։ Ձեր ընդդիմախոսների ամբողջ ասածը սա է։ Ես իմ ընդդիմախոսների հետ չեմ բանավիճում։ Իմ ընդդիմախոսների 99%-ը, ես նկատի ունեմ քաղաքագետ կոչվածների, վերլուծաբան կոչվածների, լրագրողների մեծ մասի, նախկին քաղաքական ուժերի 99%-ը, նաև նախկին դիվանագետների 99%-ը պատկերացում անգամ չունի Ղարաբաղյան գործընթացի մասին, նրա էության մասին, բացարձակապես։ Իշխանությունն էլ ունի, պարոն։ Իշխանություն ունի եւ նա գնում է այս գծով։ Ո՞վ է գնում, ո՞վ է բանակցում, ո՞վ է շարունակում բանակցությունները։ Գիշեր ցերեկ կամ Նալբանդյանը կամ Սարգսյանը ընդդատ Մոսկվայում են, Փարիզում են եւ այլն։ Ինչի շուրջ են բանակցում։ Հետևողականորեն հենց իրականացնում են այս ծրագիրը։ Ինչու՞, այդ մարդիկ դավաճան են, հողեր են ուզում ծախել։ Հիմա, ինչպես քիչ առաջ ասացի, հրդեհը հանգցնելու ժամանակն է։ Տեսանք ապրիլին ինչ եղավ եւ ինչեր կարող են դեռ լինել։ Ապրիլը խթանեց, այո, աշխարհին մի քիչ սթափեցրեց, որպեսզի ավելի շատ ուշադրություն դարձնեն այս հարցին։ Եթե սա չլուծվի, այս հարցը, մեզ քանի ապրիլներ են սպասում, մեր ժողովուրդը որքան զոհ պիտի տա, եւ այդ զոհերը իմաստավորված պիտի լինեն բացարձակապես։ Ինչու՞, որովհետև ինչ էլ անեն, այս լուծումից բացի ուրիշ լուծում չկա։ Ես կոնկրետ եմ խոսում, կոնկրետ արդեն մեթոդաբանության հարց չի, կոնկրետ մադրիդյան սկզբունքները, որը դրված է սեղանին համանախագահների կողմից, չպետք է դուրս գանք սրանից։
Ծրագիրը հայտնի է բոլորին։ Ենթադրենք մերժեցինք, ինչ ենք ստանում։ Մերժեցինք։ Շատերը դա են պահանջում։ Մենք մերժում ենք, պարոն նախագահ։ Իշխանությունները մերժում են։ Դուք ընդդիմախոսների ես, դուք ընդդիմախոսների մասին եք խոսում։ Ընդդիմախոսների 100%-ը պահանջում է չգնալ այս լուծմանը։ Չգնացինք։ Այդպես է թե չէ, ճիշտ եմ ասում։ Միայն իշխանությունն է գնում այս ճանապարհով։ Մենք էլ ասում ենք, սա ճիշտ ճանապարհ է։ Չգնացին, ինչ ենք ունենում։ Ունենում ենք նույն ստատուս քվոն եւ այդ պայմաններում շրջափակման, պատերազմի ամենօրյա վտանգի, սահմաններում ամենօրյա զոհերի վտանգի տակ մենք զարգանում ենք։ Մենք կարողանում ենք այնքան միջոցներ հայթայթել, որ մեր բանակը ուժեղացնենք։ Մենք լավացնում ենք մեր ժողովրդի սոցիալական վիճակը։ Թոշակներն են ավելանալու, աշխատավարձերն են բարձրանալու, արտագաղթն է դադարելու։ Ինչ է փոխվելու։ Դա տեսանք 20 տարի հենց դա այդ սկզբունքով առաջնորդվեցին։ Եվ օր-օրի Հայաստանը թուլացավ, նվազեց, նվաղեց, վերջ ինչ է։ Մի օր սա պետք է վերջ ունենա, թե ոչ։ Ասացի, միջազգային հանրության առաջարկած ծրագիրը նորմալ, ըստ էության բալանսավորված ծրագիր է, եւ եթե Հայաստանը վճռականորեն հայտարարի, որ պատրաստ է հենց այսօր ստորագրել այդ փաստաթուղթը, Ադրբեջանը չի կարող մերժել։ Թող փորձի Հայաստանի այդ պատրաստակամությունից հետո, թող փորձի մերժել։ Այդ դեպքում միջազգային ամբողջ ճնշումը ուղղվելու է Ադրբեջանի դեմ։ Հիմա ինչնորդներն էլ օգտվում են այն հանգամանքից, որ Հայաստանն էլ ըստ էության չի ասել, ես այսօր պատրաստ եմ ստորագրել այս փաստաթուղթը։ Դրա համար, երբ որ միջադեպեր են լինում սահմանները, գիտեք համանախագահների ստանդարտ հայտարարությունը, դատապարտում ենք զսպատության կոչ ենք անում կողմերին, բայց դժբախտաբար մենք չենք կարող ասել, երկու կողմը իրար են մեղադրում, չենք կարող ասել ով է նախաձեռնողը։ Իսկ երբ Հայաստանը հայտարարում է, որ մենք այսօր պատրաստ ենք ստորագրել այդ փաստաթուղթը, դրանից հետո չենք կարող ասել, թե ով է խախտում այդ սահմանների, ով է կամ ով է հրարում այդ ընդհարումները սահմաններում, բացարձակապես։ Այսինքն սա արդեն ինքնին նաև անվտանգության կարևոր երաշխիք կդառնա մեզ համար։ Ադրբեջան չի համարձակվի ուզած ժամանակ խախտել այդ զինադադարը։ Պարոն նախագահ, Կազանում հայտարարել են իշխանությունները, որ պատրաստ են ստորագրել։ Հայտարարել քիչ է։ Ադրբեջանը հետ է կանգնել ստորագրման օրվանից։ Ադրբեջան, ասում եմ, Կազանում հայտարարել քիչ է։ Պիտի վերցնեին Մեդվեդևի ձեռքից, ասեն, ահա մենք ստորագրեցինք, էլ ասելիք չունենք, համաձայն ենք։ Ես այս հնարքը օգտագործել եմ եւ շատ մեծ արդյունք է տվել։ Աշխաբադում տեղի ունեցած ԱՊՀ երկրների գագաթնաժողովներից մեկում Ալիևը, հայր Ալիևը, իր ստանդարտ ելույթ ունեցավ, թե Հայաստանը այսքան տարածք է գրավել, այսքան գաղթականներ ունենք, բացարձակապես չի ուզում հարցը լուծել եւ այլն եւ այլն։ Ելցինը շրջվեց ինձ, ասեց, ինչ կպատասխանեք, ասի, շատ պարզ։ Ասի, վերջերս դուք մի նոր էլի Մինսկի խմբի առաջարկների հիման վրա մի նոր պլան եք առաջարկել երկու կողմերին ընդունելու համար։ Ասի, բերեք այդ պլան, ես ինձ հիմա պատրաստ եմ այս սեղանի վրա ստորագրել։ Հենց այստեղ ձեր ներկայությամբ ստորագրել։ Նայեցին իրար, Ելցին ասեց, Գեդար Ալիևիչ, շտո վա ատվետիցե, ձայն չանեց։ Ու վերջացավ, դրանից հետո երկու տարի մեր վրա ոչ մի ճնշում չէ։ Ոչ մի։ Նույն հնարքը ես արդեն կիրառել եմ նաև բաց էլի ԱՊՀ երկրների գագաթնաժողովի նիստերից հետո մեծ մամուլի ասուլիսի ժամանակ, մոտ 500 լրագրող էր նստած։ Էլի նույն բանը ասեց Ալիևը, նույն բանը ասեց, եկեք այս բերեք այդ պայմանագիրը հենց հիմա, այս ամբողջ լրագրողի ներկայությամբ, ամբողջ այս տեսախցիկների առկայությամբ ես ստորագրում եմ։ Վերջացավ։ Դրանից հետո մեր ոչ մի ճնշում չեղավ, բացարձակապես։ Այդ երկու դեպքով ապացուցեց, որ Ադրբեջանն էր դեմ գնում այդ ծրագրերին։ Հիմա պահն է, ասում են։ Կան, այո, մանը քանի։ Չի օգտագործվել ես ձեզ, բանը։ Չի օգտագործվել, իհարկե չի օգտագործվել։ Գրված է ապագա բանակցություններում է որոշվելու քվեարկության օրն ու ժամկետներ։ Այս ապագա բանակցություն ձևակերպումը ձեզ չի մտահոգում, պարոն նախագահ։ Իհարկե մտահոգում է։ Առաջինը ես եմ ահազանգել, որ ճիշտ կլիներ, որպեսի հենց այս առաջի փուլում ֆիքսվեր
հանրաքվեի բոլոր պայմանները, ժամանակը, հանրաքվեի դրող հարցը, հանրաքվեի արդյունքների իրավազորությունը, 6-7 կետ եմ բերել ես, առաջինը ես 2008 թվականին եմ սա նշել, իհարկե, բայց չի ստացվում, գիտեք ինչ, միջնորդներ, բայց եւ կարծում եք սա չարած փոքրագույնն է, այո, ես այն ինչ ունենք այսօր, այո, դուք շատ ճիշտ բնորոշիք, չարած փոքրագույնն է, որովհետեւ եթե սա էլ չընդունենք, հաջորդ լուծում ավելի վատ է լինելու, որ փուլից Արցախը պետքա բանակցությունների մասնակից դառնա, սրա մասին կարող ենք խոսել, չկա այդպիսի հարց հիմա դրված, ես էլի խոսում եմ կոնկրետ պլանի մասին, չկա կոնկրետ պլանի մասին, այդ պլանում այդպիսի հարց չկա, ուղղակի բանավոր խոստումներ են տվել համանախագահները մի քանի անգամ, որ կգա մի этап, որտեղ անպայման Ղարաբաղը մասնակից կդառնա այդ կարգավորման գործընթացին։ Ես գիտեմ այդ պահը որն է, բայց հիմա չեմ ասի։ Անպայման գալու է, բայց ես հիմա չեմ ասի։ Ես գիտեմ նաև այն հարցերը, որոնք մնացել են այսօր որպես վերջին տարաձայնություններ Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Շատ չեն։ Ասեմ, հսկայական տարաձայնություններ արդեն հարթվել են, մնացել են 2-3 հատ։ Հրապարակման ենթակա է, թե ոչ։ Ես չեմ կարող, դա իմ իրավասությունը չի։ Դա կարող են, դրա մասին կարող են խոսել միայն իշխանությունները։ Ես կոռեկտ մարդ եմ, բացարձակապես դա խորհրդապահական process է, իմանալով հանդերձ, ես դա չեմ հրապարակի։ Ձեր վերջին այցի ժամանակ Արցախ ինչպիսի տպավորություն ստացաք, արցախցիներն ինչ են ուզում։ Գիտեք ինչ, ես այն մարդը չեմ, որ գնամ երկու հոգի հետ խոսամ եւ ասեմ արցախցիներն ինչ են ուզում, որպեսզի ես ընդհանրապես արցախցիների ժողովրդի կարծիքը իմանայի, ամիսներով պիտի մնայի Արցախում։ Մի բան կա, եւ Հայաստանի ժողովուրդը, եւ Արցախի ժողովուրդը, ես 20 տարվա ընթացքում ենթարկվել է ուղիղային մշակման, անընդհատ խոսել են հաղթանակից, անընդհատ խոսել են տարածքները չվերադարձնելուց, անընդհատ խոսել են ծովից ծով Հայաստան ստեղծելու մասին, հաղթական բանակի մասին, գինովցած 94 թվականի հաղթանակներից, մտածրել են ժողովրդի զգոնությունը։ Գիտեք ինչ, հիմա եկեք ավելի մոտենանք կոնկրետ Ղարաբաղի հարցին, կոնկրետ տարածքների խնդրին, որտեղ ամենացավոտ հարցը սա է, որովհետև միշտ մարդիկ կամ այսպես կոչված ժողովրդի կարծիք ձևավորող մարդիկ, այդ քաղաքագետներ, վերլուծաբաններ եւ այլն, կամ քաղաքական գործիչները սիրում են պիտակներ փակցնել, ով խոսեց տարածքների զիջման մասին կամ վերադարձի մասին, դա դավաճան է, պարտվողական է, թուրք է, չգիտեմ ինչ, լավ, ես էի թուրք, դավաճան, պարտվողական, ինձնից հետո Ռոբերտ Քոչարյաններ եւ Արթան Օսկանյանը, նրանք էլ նույն ծրագրերն էին իրականացնում, եթե կուզեք ավելի վատ ծրագրեր, նույնիսկ պլաններ, բոլոր ծրագրերում էլ տարածքների վերադարձի պայմանը կար եւ նրանք ընդունել էին այդ պայմանը, նրանցից ժառանգություն ստացավ Սերժ Սարգսյանը եւ նույն ծրագիրն էր իրաց, այդ ինչպես ստացվեց, Հայաստանի բոլոր իշխանությունները, բոլոր նախագահությունները դավաճան են պարտվողական, որտեւ իշխանությունն է միայն, որ գիտակցում է, որ ինքը միջազգային ժողովրդների պետությունների միջազգային ընտանիքի անդամ է եւ պարտավոր է ենթարկվել այդ ընտանիքի սահմանած պայմաններին։ Երբ որ մենք ընդունվել ենք ՄԱԿ եւ ԵՀԿ, ընդունել ենք բոլոր այն սկզբունքները, որ սահմանների անփոփոխելիության սկզբունքը, տարածքային ամբողջականության սկզբունքը, ուժի կիրառմամբ սահմանների փոփոխության անթույլատրելիությունը, սա մենք ենք ընդունել, Ադրբեջանն էլ է ընդունել, աշխարհը չի ճանաչում կամ չի ընդունում ոչ մի պատրվակ խախտել այս սկզբունքները։ Մենք կարող ենք Ղարաբաղի վերահսկողության տակ գտնվող տարածքները կոչել պատմական տարածքներ, այդպես է թե չէ, ասում են, ազատագրված տարածքներ, սրբազան տարածքներ եւ այլն եւ այլն, այսպիսի կատեգորիաներ միջազգային իրավունքում չկան ու չեն լինի, սրանք պատրանքներ են եւ մեր իշխանությունները երբեք չեն օգտագործել, ոչ իմ ժամանակ, ոչ Քոչարյանի ժամանակ, ոչ Սերժ Սարգսյանի ժամանակ, այս տերմինները երբեք չեն օգտագործել միջազգային աճաններում, եթե օգտագործեին, ընդհանրապես մեզ իզգոյ երկիր կհայտարարեին։ Ձեր ժամանակ են, պարոն նախագահ, ձեր նախագահության տարիներին ի՞նչ ազատագրվեցին տարածքները, մենք կարող ենք կոչել ազատագրվեցին, այ
Բայց միջազգային հանրություն դա կոչում է օկուպացիա, ուրիշ ոչինչ։ Հիմա դուք օկուպացրել եք։ Միջազգային հանրության տեսակետից այո։ Հիմա եթե մի նախադասությամբ հնարավոր է ասել, պարոն նախագահ, մենք տարածքը տալիս ենք ինչի դիմաց։ Արցախի ձևակերպում վերադարձվել է, չէ՞, գրված պատվաթղթերում։ Ադրբեջանի։ Ոչ։ Բա։ Մենք տալիս ենք միջազգային հանրության, միջազգային ատյանին, նայե մեզնից պահանջում։ Ադրբեջանը ինչքան ուզում է պահանջի, դա մեզ համար ոչ մի նշանակություն չունի։ Մենք ենթարկվելու ենք, պարտավոր ենք ենթարկվել միջազգ ՄԱԿ-ի եւ ԵՀԿ-ի պահանջին, վերջ։ Ինչի դիմաց, պարոն նախագահ։ Բացատրեմ, ես ասացի, ըստ էության լուծումը բավականին բալանսավորված է։ Եվ բոլոր բաները, տարբերակները, փաթեթայիններ, հետո փուլայիններ, հետո ընդհանուր պետություններ, հետո մադրիդյան, ըստ էության դա դրանք նույն պլանն են։ Նույն պլանն են, որոշ ընդամենը ներբերանգներով, որովհետև այդ բոլոր պլանների հիմքում ընկած են այդ քիչ առաջ թվարկածս սկզբունքները։ Ուրեմն մենք Ադրբեջանի հետ խնդիր չունենք։ Մենք երկու կամ վիճաբանող կողմեր ենք, որը ներկայացել ենք միջազգային ատյան մեր խնդրի համար այնտեղ լուծում գտնելու։ Հիմա ինչ լուծում տվեց այդ ատյանը, եւ Հայաստանը եւ Ադրբեջանը պարտավոր են ենթարկվել։ Դուք ասում եք, մենք տարածքներ ենք զիջում։ Այո, ինչի դիմաց։ Ադրբեջանը ինչի դիմաց։ Շատ լավ հարց է։ Առաջին։ Ես ասացի, միջազգային իրավունքը չի ընդունում տարածքների գրավում։ Բայց հաշվի առնելով այլ հանգամանքներ, ինչպես ասենք, Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, Ղարաբաղի որպես ժողովրդի ազատ ապրելու, ֆիզիկապես անվտանգ ապրելու իրավունքը, սա ընդունված է եւ ֆիքսված է այս փաստաթղթերում։ Ֆիքսված է։ Այո։ Արդեն մի մեծ զիջում է սա, որովհետեւ Ադրբեջանը ընդհանրապես չեր ուզում Ղարաբաղի գոյությունը։ Ադրբեջանը առաջինն էր, որ վերացրեց Ղարաբաղի ինքնավար մարզի կարգավիճակը, ընդհանրապես նա ջնջեց։ Ադրբեջանի սահմանության մեջ Ղարաբաղ չկա արդեն, Ղարաբաղի ինքնավար մարզ գոյություն չունի։ Իսկ ուզում էր ոչնչացնել, դա չստացվեց, միջազգային հանրություն չընդունեց։ Արդեն հասավ նույնիսկ այն աստիճանի, որ որոշում կայացրեց, որ այդ հարցը լուծվելու է հանրակրվեի միջոցով։ Սա մեծագույն հաղթանակ է, մեծագույն նվաճում։ Սա մասին միայն երազել կարելի էր։ 88 թվին, երբ որ Ղարաբաղը սկսեց շարժում Ադրբեջանից անջատվելու եւ միանալու Հայաստան, նրանք գիտեք ինչի մասին էին երազում։ Փոքր եղել չեք հիշում։ Նրանք երազում էին մի բանի մասին։ Դրանից մի քանի ամիս առաջ Ղրիմի թաթարներն էին հարց բարձրացրել։ Միջինասիայում էին բնակվում, նրանց թույլ չէին տալիս վերադառնալ Ղրիմ։ Հարց էին բարձրացրել Մոսկվայի առջև, իրենց թույլ տալ զանգվածաբար վերադառնալ Ղրիմ։ Որոշ քաշքշուկներից, բաներից հետո Մոսկվան որոշեց, Պոլիտբյուրոն որոշեց ստեղծել հանձնաժողով Կենտկոմում այդ հարցը քննարկելու համար։ Ղարաբաղի ուզած ընդամենը սա էր։ Այդ ամբողջ փետրվարի 20-ի նստաշրջանը իրենց մարզ խորհրդի, իրենց բոլոր պետիցիաները հենց առաջնորդվում էին այս օրինակով։ Իրենք երազում էին, որ մի հատ էլ հանձնաժողով Ղարաբաղի հարցով ստեղծվի Կենտկոմում, այնտեղ այնքան հիմար գտնվեցին, որ չհասկացան այս բանը։ Եթե այդ հանձնաժողովը ստեղծեին, կներեք, ասեմ, ես անկեղծորեն ասեմ, ես մասնակից եմ եղել այդ փետրվարյան ցույցերը, փետրվարյան շարժումը, հետո այդ ամբողջ Ղարաբաղյան շարժումը կարող է չլիներ։ Մերոնք այնքան միամիտ էին այդ ժամանակ, Գորբաչովի նկարներով էին գալիս միտինգին, այնքան միամիտ էին, իրենք հենց Ղարաբաղցիները թույլ չէին տա, որ այստեղ հանգարց մի աղմուկ բան չլինի, գործը չփչացնենք, այնտեղ հանձնաժողով է ստացվել, մեր հարցը լուծում են։ Հիմա հասել ենք այն բանին, որ միջազգային հանրությունը, ՄԱԿ-ը, ԵՀԿ-ն ընդունել են Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը։ Սրանից ավելի մեծ բան էիք սպասում։ Սա երկրորդ զիջումը, երրորդ զիջումը։ Ասացի, միջազգային հանրությունը չի ընդունում տարածքների վերահսկողությունը Ղարաբաղի կողմից, պահանջում է անհապաղ վերադարձնել դրանք։ Բայց Լաչինի հարցում, Լաչինի միջանցքի հարցում բացառություն է արված, հասկանալով, որ
Ղարաբաղի անվտանգության աննար է ապահովել եւ ոչ միայն անվտանգություն, այլ եւ նորմալ տնտեսական գործունեությունը աննար է ապահովել առանց Հայաստանի հետ ամիջական ցամաքային կապի։ Սա էլ է ընդունված։ Դուք ասում եք, ինչ էս իջում Ադրբեջանը։ Հսկայական բան էս իջել։ Դուք միա նրա իրենց աչքերով նայեք։ Չորրորդը, Ադրբեջանը փաստորեն ընդունում է նաև, որ այս համաձայնագիրը ստորագրող երկրները, որոնք են լինելու Մինսկի խմբի համանախագահ երկրները եւ հակամարտող կողմերը, Հայաստանն ու Ադրբեջանը, դառնալու են այս համաձայնագրերի իրականացման երաշխավորը։ Հայաստանը փաստորեն լեգիտիմացնում է, մենք հայտարարել ենք միակողմանի, որ մենք երաշխավորում ենք, մենք մեզ հայտարարում ենք Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության երաշխավորը։ Հիմա այս փաստը նաև համաձայնագրով լեգիտիմացվում է։ Դրանից հետո, եթե որևէ խախտում լինի Ադրբեջանի կողմից Ղարաբաղի տարածքի եւ Լաչինի միջանցքի նկատմամբ, Հայաստանը արդեն օրինական կերպով կարող է միջամտել եւ թույլ չտալ այդ ոտնձգությունները Ղարաբաղի նկատմամբ։ Ասում եք, ինչ է ստանում Ղարաբաղը, կամ ինչ է ստանում հայկական կողմը։ Պարոն նախագահ, դուք մի 88 թվի պատկերացումով, եթե մոտենաք, տեսեք, սա հրաշք է, եթե տեղի ունենա։ Որը տեղը չի ունենում։ Ունենալու է։ Երբ։ Ես աստված չեմ։ Ես ասում եմ, պրոցեսը այնպիսին է, որ շատ երկար չի տևելու։ Եթե Հայաստանն էլ պատրաստակամություն հայտնեց, ինչպես ասացի, որ պատրաստ է հենց այսօր ստորագրել դրված սեղանին դրված փաստաթուղթը, դա շատ արագ կարող է ընթանալ։ Պարոն նախագահ, շարունակում եք մնալ ձեր այն պնդմանը, որ ալիևը ռացիոնալ մտածող պետական գործ չէ։ Սվիններով ընդունվեց ձեր հայտարարությունը։ Որովհետև չհասկացան ինչ է նշանակում ռացիոնալ մտածողություն։ Իդեպ սեփական կնոջի երկրի փոխնախագահ նշանակել է տրամաբանության մեջ։ Ռացիոնալը լրիվ ուրիշ բան է։ Ռացիոնալ մտածողը կարող է նաև արկածախնդրական բաներ անել, կարող է բռնապետ լինել։ Ռացիոնալ մտածողությունը ախորի, քանի անգամ բացատրեն։ Դրանից հետո դրական ընկալվեց, դրական գնահատականը։ Որովհետև դրական ընկալվեց, որովհետև մարդիկ չեն հասկանում, թե ինչ բան է ռացիոնալ մտածողությունը։ Ռացիոնալ մտածողություն արժանիք չէ։ Երբ որ մեկի մասին ասում ես ռացիոնալ մտածող է, դա դեռ գովասանք չէ։ Ռացիոնալ պիտի լինի նորմալ մարդը։ Մարդը բանական կենդանի է։ Ռացիոնալ լինելը, ասում եմ, կախված չէ ոչ նրա կրթությունից, ոչ նրա բարոյական կերպարից, ոչ նրա արժեհամակարգից, ոչ նրա գիտելիքների քանակից։ Սովորական գյուղացին կարող է շատ ավելի ռացիոնալ մտածող լինել, քան համալսարանականը։ Արևը շատ ռացիոնալ է, որովհետև ինչ հնարավոր է կարողանում է փոքր բանակցություններում։ Պարոն նախագահ, իրականում մարդիկ դատող մարդիկ չեն ասում ոչ մի թիսո, ասում են այո, տանք, զիջենք լավ հողերը, բայց Արցախի վերջնական կարգավիճակի դիմաց, Արցախի անկախության դիմաց։ Միակ ձևակերպումը սա է, պարոն նախագահ։ Շատ լավ, հայլուն ձևակերպում է, հրաշալի ձևակերպում է, բայց ես ձեզ արդեն ձեզ քանի անգամ բացատրեմ, դա կողմնակի կամ իմ քո մյուսի ցանկությունը չի։ Մենք ընտրել ենք իշխանություն, դա իշխանության պարտն է, իշխանության պատասխանատվությունը լուծել այդ հարցը։ Ոչ մեկը իրավունք չունի հիմա այսպիսի բաներ առաջարկել կամ այսպիսի պայմաններ դնել։ Դրեցի ինչ օգուտ, երբ որ լուծողը իշխանությունն է եւ նա է գնալու բանակցի, նա գիտի, իշխանությունը գիտի այդ բոլոր տրամադրությունները։ Ինչ որ ինձ եք հաստիագրում, իրենց էլ է հաստիագրում, իրենք են ստորագրելու վերջապես։ Այդ ամենով հանդերձ, ժողովուրդը մի բան պիտի պահանջի իշխանությունից։ Իրավիճակը դուք էլ չեմ կարծում, որ շատ վարդագույն եք գնահատում հայ ժողովրդի կամ Հայաստանի։ Եվ ինչ կարող է սպասվել դեռևս հաջորդ շրջաններում։ Արտագաղթը չի դադարում բացարձակապես։ Եվ ինչ որ պլաններ մշակել, թե մենք այս կանենք, այն կանենք, կզարգանանք, բանակ կստեղծենք, դա արդեն ուղղակի տղայություն է։ Ինչ պետք է պահանջի, ասացիք, մի բան պետք է պահանջի։ Մի բան պետք է պահանջի։ Ժողովրդից պիտի պահանջի, իշխանությունից պիտի պահանջի լուծել այս խնդիրը։ Ինքն է ընտրել, ինքը միայն մի բան պետք է պահանջի՝ լուծեք այս խնդիրը։ Վերջ տվեք այս մեր դժբախտություններին, մեր տառապանքներին, մեր երեխաների ամենօրյա զոհերին սահմանել։ Պարոն նախագահ, ասեմ, սա օրինակներ ունի բազմաթիվ։ Միացյալ Նահանգներին
Amerika ժողովուրդը պարտադրեց դադարեցնել Վիետնամի պատերազմը։ Քեմփ Դեվիդյան պայմանագրերը Իսրայելի եւ Եգիպտոսի միջեւ։ Իսրայելի հասարակությունը պարտադրեց իր իշխանություններին գնալու այդ լուծմանը։ Ես վերջերս կարծեմ Հոգլանդներ թե ով էր այդ միտքը արտահայտել էր։ Ժողովուրդները պետք է ստիպեն Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդները պետք է ստիպեն իրենց իշխանություններին գնալու հաշտության։ Եվ ես այս գաղափարի ամենամոլերանտ, եթե կարելի է զբառ օգտագործել, կամ հավատավորն եմ։ Եթե դա չարվի, ոչ մի լուծում չի լինի։ Այդ հիմա ինչ որ խոսում են, ինչեր են ասում։ Ասում են թող նախ Ադրբեջանը ճանաչի Ղարաբաղի անկախությունը, հետո տարածքներ կվերադարձնենք։ Հիմա սա ինչպես կարող է սա քաղաքական մտածողություն համարել։ Ինչպես կարող է Սերժ Սարգսյանը գնալ, ասել պարոն Պուտին, պարոն Տրամփ, պարոն Օլանդ, այս պահանջում եմ թող, ուղղակի քիչ ծաղեն նրան։ Կամ ես էլի բաներից եմ տեսել այդ մեր ընդդիմախոսների մտքերից։ Սպասենք, ուրեմն տնտեսապես զարգանանք, ռազմականապես զորանանք, նոր կխոսենք։ Հիմա այդ մարդիկ էլի պիտի գնան Պուտինին, Հոլանդին եւ Տրամփին ասեն. գիտեք ինչ, պարոն Այք, դուք սպասեք, մենք գնանք տնտեսապես զարգանանք, ռազմականապես զորանանք, հետո կխոսենք տարածքների վերադարձի մասին։ Սա ինչ է։ Մանկապարտեզ էլ չէ։ Խենթանոց է ուղղակի։ Ամոթ է։ Ամոթ է 25 տարվա պետականություն ունեցող հասարակության մեջ այսպես մտածող, այդպես ամբիցիոս ճորոմաբաններ լինեն եւ նրանք ստեղծեն այս հասարակական կարծիքը։ Եվ այդ խեղճ ու կրակ ժողովուրդը, որ կան, գիտեք, այն հիմա կան ակտիվ մասը արդեն Հայաստանում էլ չէ։ Գյուղերում, բաներում այն ակտիվ եւ քաղաքականապես եւ տնտեսապես ակտիվ մասը Հայաստանում չէ արդեն։ Ուզում եք այս խառնիճաղանջից, այս ժխորից բան հասկանա։ Մենք որքան կարողանում ենք, փորձում ենք հասկացնել, բացատրել, ինչի ինչոց է։ Եվ ես ժողովրդին միայն մի բան կասեմ։ Շատ հեշտ բան կա կողմնորոշվելու այս ընտրություններում։ Ղարաբաղի հարցից ավելի կարևոր հարց այսօր չի արդեն, այս 88 թվից մեր անկախությունից սկսած։ Չկա։ Հիմա այսօր մի բարեբախտություն է, որ մեր ժողովուրդը կարող է կողմնորոշվել։ Քաղաքական ուժերը ազնիվ են, թե ազնիվ չեն, ճիշտ են խոսում, թե ճիշտ չեն խոսում, թե դատարկ խոստումներ են տալիս։ Պիտի նայեն նրանց ծրագրերը։ Ղարաբաղի մասին մի մասը շատ համառոտ է գրել, մի մասը շատ ընդարձակ։ Ընդհանուր ձևակերպումներ հիմնականում։ Ոչ թե ընդհանուր, չէ, ընդարձակների մեջ չգիտեմ, էլ ինչ ասեք կա։ Բայց հենց դա է հենց մտավախություններ շուտ։ Երբ որ պետք է պատասխանեն ընդամենը մեկ հարցի։ Բոլոր քաղաքական ուժերը պետք է պատասխանեին մեկ հարցի, միակ ռեալ իրական հարցին, որը վերաբերում է Արցախի, Արցախյան հակամարտության այս կարգավորման գործընթացին։ Համաձայն եք, իսկ սա ռեֆերենդումին նման բան պետք է լիներ, համաձայն եք Մինսկի խմբի համանախագահության կողմից առաջարկված եւ Հայաստանի իշխանությունների կողմից ընդունված այս կարգավորման ծրագրին, ծրագրի ստորագրմանը, թե ոչ։ Մենք ասում ենք համաձայն ենք։ Ըստ էության շատ հստակ չի ձևակերպել հանրապետական կուսակցություն նույնպես այս գծի մեջ է, որովհետև շեշտվում է, որ Մինսկի խմբի գործընթացին պիտի ջանքեր գործադրեն։ Մյուսների մոտ ուղղակի հեքիաթ է։ Հեքիաթ ոչ մի կապ չունեցող այս իրականության հետ։ Ես ուղղակի մեր ընտրողին ուղղակի կոչ կանեի։ Եթե տեսնում եք այս հարցի պատասխանը չկա, այո կամ ոչ, դրան ուղղակի այդ կուսակցությունների պետք է դեմք վերարկել, որովհետև դրանց բոլոր խոստումները դատարկություն են, որովհետև եթե այս հարցը չլուծվի, ոչ մի բան նրանք չեն կարող իրականացնել, ոչ կարող են տնտեսություն զարգացնել, ոչ բանակը հզորացնել, ոչ սոցիալական հարցերը լուծել, ոչ արտագաղթը դադարեցնել, ոչ մի բան։ Դա պարզ ստախոսություն է և ուրիշ ոչինչ։
Ձեր, եթե կարելի է, ձեր 3 բաց թողումները կարող եք նշել եւ 3 ձեռքբերումները եւ 3 բաց թողումները, որոնք դուք սխալ եք համարում։ Ես կարծում եմ իմ բաց թողումների ու սխալների մասին արդեն այնքան են խոսել։ Ես 10 անգամ արժանի եմ կախաղանի։ Ես կարիք չունեմ դրա մասին խոսելու։ Բաց եք ցանկացած կայք եւ դա կտեսնեք։ Իսկ ձեռքբերումների մասին, ձեռքբերումները էլի ես չեմ ասելու։ Գնահատողները կան, ես չեմ, դա իմ ոլորտը չի, ես զբաղվում ինքնագովությամբ։ Ես կարող եմ դիվանագիտության մեր ձեռքբերումների մասին խոսել, հենց Ղարաբաղյան դիվանագիտության, որը առնչվում է այսօրվա թեմային։ Մենք ունեցել ենք շատ լուրջ ձեռքբերումներ։ Մենք կարողացանք միջազգային հանրությանը պարտադրել Ղարաբաղի ինքնուրույն շահերի առկայությունը, որ դա ժողովուրդ է, ունեցել է պետականություն, լղիմը դա պետականության միավոր էր, խորհրդային միության կազմի, պետական կառուցվածքի մի մասն էր, եւ դա շատ լուրջ հիմք էր, որպեսզի հետագայում այս նրա ավելի բարձր կարգավիճակի հարցը դրվեր։ Սա մենք արել ենք, դարձել է միջազգային հարց, սա մեկ, առաջին ձեռքբերում։ Երկրորդ ձեռքբերումը այն է, որ Ղարաբաղը ճանաչվեց հակամարտության կողմ 94 թվականի Բուդապեստյան գագաթնաժողովում, սա արդեն մեր դիվանագիտության ամենափայլուն ձեռքբերումներից մեկն էր, եւ ստեղ պետք է գնահատեմ նաեւ մեր դիվանագետների աշխատանքը։ Այդ ժամանակ արտաքին գործերի նախարար Վահան Փապազյանն էր, մեր բանակցություններում հայկական պատվիրակության ղեկավարը Վարդան Օսկանյանն էր, բանակցությունների կոորդինացնողներն էին Ժիրայր Լիպարիտյանը, Դավիթ Շահնազարյանը, եւ շատ լուրջ դեր խաղաց այս հարցում նաեւ Արկադի Ղուկասյանը Ղարաբաղի, որ այն ժամանակ մասնակցում էին։ Սա չափազանց մեծ նվաճում էր։ Մեծ նվաճում էր նաեւ այդ անվտանգության խորհրդի 93 թվականի 4 բանաձևերը Ղարաբաղի մասին, որտեղ խիստ պահանջներ էին դրվում դուրս գալ օկուպացված տարածքներից եւ այլն, ետ քաշել հայկական զորքերը եւ այլն եւ այլն, բայց նշված էր մի բան, որ սկզբում բանաձևի այդ նախագծում եղել էր հայկական ուժերը դուրս բերել այդ տարածքներից։ Մեր դիվանագիտությանը, այստեղ պետք է գնահատեմ Ալեքսանդր Արզումանյանի դերը, Էլի Ժիրայր Լիպարիտյանի, Վահան Փապազյանի եւ այս երեքն էին այդ ժամանակ դերը այս գործում, կարողացան հաջողացնել, որ գրվի դուրս բերել տեղի հայկական ուժերի կողմից օկուպացված տեղի, այսինքն Ղարաբաղի։ Այսինքն սա մեծագույն նվաճում էր, եւ պետք է գնահատել այդ դիվանագիտական աշխատանքը։ Շատ մեծ գործ արեցին այդ մարդիկ։ Մեծագույն նվաճում էր, ինչի՞ էր, ինչու էր մեծագույն, որովհետեւ դրանով ցույց տրվեց, որ Ղարաբաղն է ֆակտորը, Ղարաբաղյան բանակն է այդ հողերը իր վերահսկողության տակ վերցրել, նուրբ ասեմ, չասեմ ազատագրել, իրենց տեսակետով օկուպացրել։ Ամենաճիշտ տերմինը երևի հենց սա է, Ղարաբաղի վերահսկողության տակ գտնվող ադրբեջանական տարածքներ։ Սա մեծագույն բան էր, ինչու, որովհետև սրանով փաստորեն միջազգային հանրությունը խուսափեց Հայաստանը ճանաչել որպես ագրեսիվ ագրեսոր պետություն։ Իսկ եթե այդպիսի մի անգամ այդպիսի պիտակ փակցնեին, մենք այսօր ոչ մի այսպիսի կարգավորման ծրագիր պլան չէինք ունենա։ Պարոն նախագահ, ձեր նախորդ ելույթի ժամանակ ասացիք, մեր ազգի միակ ուրախությունն ու հպարտությունը միակ առարկան այսօր Հենրիխ Մխիթարյան։ Ինձ հետաքրքիր է, դուք ֆուտբոլ նայում եք։ Իհարկե նայում եմ։ Որ թիմին եք երկրպագում։ Հենրիկի հետևից եմ գնում, Բորուսիայի մեր խաղում Բորուսիային էին, հիմա բոլոր ամբողջ ազգն է այդպես, ես օրիգինալ չեմ, հիմա Յունայտեդում եմ խաղում, Յունայտեդն է։ Եվ հիմա որևէ աշխատության վրա աշխատում եք, որևէ գրքի վրա։ Երբ որ ժամանակ եմ ունենում, ես միշտ իմ միտքը զբաղված է, ես ունեմ տասնյակ չավարտված կամ կիսավարտ աշխատանքներ, որոնք իմ դարակներում դրված են, եւ երբ որ 2-3 օր ժամանակ եմ ունենում, անպայման ես դրանք ուսումնասիրում եմ, լրացումներ եմ կատարում, դրանք ես ամիջապես ժամանակ գալու ես դրանք իրականացնել։ Շատ լավ։ Ուշ ունենամ, որ այդպեսի ժամանակ կունենամ ես։
Առողջ եղեք, պարոն նախագահ։ Շնորհակալություն։ Եվս մեկ անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնել, որ այսօր հյուրընկալեցիք մեզ։ Ձեզ շնորհակալություն։ Օրակարգից դուրս այսօր հյուրընկալել էինք կոնգրեսը ԺԿ համամասնական ցուցակը գլխավորող Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ամուր եղեք, կհանդիպենք մարտի 23-ին։